Ագբա Ֆեդերացիան ներկայացնում է։ Այսօր Հողիլեզուն հաղորդման շրջանակներում կխոսենք սերմերի տնկման և հողի նախապատրաստական աշխատանքների մասին, թե ինչպես ստանալ ավելի շատ և որակյալ բերք սովորելով մի քանի պարզ հնարքներ։ Կպարզենք, թե ինչպես նախապատրաստել հողը, թե ինչն է կարևոր սերմերի համար, որ սերմերը ընտրել առողջ սացիլ ունենալու համար, ինչպես ախտահանել սերմերը, խուսափելու համար մի շարք հիվանդություններից։ Այս ամենի պատասխանները և ավելին կիմանաք այսօր ուսումնասիրելով մեզ հետ Հողիլեզուն։ Այսօր մենք կանդրադառնանք մի կարևոր խնդրի՝ հողի նախապատրաստական աշխատանքները և սերմերի տնկումը։ Ես ասեմ, որ գարունը դա ամենապատասխանատու շրջանն է, և գիտեք, դեռևս մեր պապերից այս ասացվածքի մասին են խոսում, որ գարնան մեկ օրը տարի է կերագրում, և հենց այսօր դրա մասին մենք կխոսենք, այսինքն, եթե դուք հիմքը ճիշտ դնեք, ճիշտ հողի մեջ, ճիշտ սերմ, ճիշտ եղանակով, հետևաբար վստահ եղեք, որ ձեր բերքը արդեն երաշխավորված է։ Իհարկե, վստահ եմ նաև, որ դուք աշնանը արդեն նախապատրաստել եք հողը, այսինքն ավելորդ ճյուղերն եք հեռացրել, տերևներն եք հեռացրել, միգուցե շատերդ կոմպոստի կույտ եք պատրաստել, փորել եք հողը, որովհետև առանց հողի փորի, եթե դուք չեք կատարել այս աշխատանքները աշնանը, դուք իմացեք, որ բավականին մեծ կորուստներ եք ունենալու, այսինքն հողում խոնավություն չի կուտակվել, հիվանդություններն ու վնասատունները ավելի շատ են, սննդատարերը չեն հայքայվել, մոլախոտերը չեն ցրտահարվել, ամեն դեպքում ինչու համար եմ այսքանը ասում, որ եթե դուք արդեն պիտի սկսեք ցանքից հետո տնկման աշխատանքները սացիլի, անպայման այդ հաշվի առեք և բանջարեղենը տնկեք փուխր սննդանյութերով հարուստ հողում։ Սերմերի համար ինչն է կարևոր։ Սերմերի լիարժեքությունը, սերմերի ծլունակությունը, սերմերի հետ կապված մի շարք առանձնահատկություններ, որոնք ընտրության դեպքում կօգնեն ձեզ, որպեսզի ձեր, կարելի ասել, սերունդը, ձեր սացիլները լինեն շատ ավելի առողջ։ Ինչ եմ ցանկանում նշել, ինչպես ենք որոշում սերմի լիարժեքությունը։ 1 կիլոանոց բանկայով ջուր, որի մեջ լցնում ենք 1 թեյի գտալ աղ, խառնում ենք և այս վարունգի սերմերը լցնում ենք։ Իմացեք, միայն ցանում ենք այն սերմերը, որոնք նստել են ջրի հատակ, այսինքն դրանք լիարժեքության նշան է։ Լիարժեքությունը ստուգելուց հետո աղի մեջ, քանի որ երկար չենք կարող պահել սերմերը, լցնում ենք մոխրաջրի մեջ։ Ես չգիտեմ, երևի բոլորդ լսել եք, որ դեռևս մեր տատիկները ժամանակին մոխիրը օգտագործել են լվացքի համար, ախտահանման համար, հետևաբար, երբ որ մենք 10%-անոց լուծույթ ենք պատրաստում, այսինքն ինչ է նշանակում, 100 գրամ ջրում, 100 միլիլիտր ջրում 10 գրամ մոխիր ենք լցնում և սերմերը աղաջրից հետո անմիջապես լցնում, դուք մոտ կես ժամ պահելուց հետո, այսինքն եթե սերմերը մանրեն կես ժամ, ավելի մեծ սերմերը մի քիչ ավելի երկար, հետևաբար ախտահանում ենք այդ սերմերը և խուսափում ենք մի շարք հիվանդություններից։ Այս ամենից հետո սերմերին շատ անհրաժեշտ է տալ սնուցում, տեսեք, որից հետո մենք վերցնում ենք, այսինքն էլի 1 լիտր ջուր, որի մեջ լցնում ենք գոմաղբ, ասենք գոմաղբա հեղուկ կամ, որի մեջ լցնում ենք սերմերը, որից հետո փռում, չորացնում և ցանք կատարում։ Այստեղ արդեն միկրոէլեմենտներով հարստանում է սերմերը և նման սերմերը լինում են առողջ, ավելի ծլունակ և ավելի հեշտ են ծլում։ Ինչ ենք անում սերմերի համար։ Նախ առաջին հերթին նախապատրաստում ենք հողը։ Տեսեք, այստեղ որպեսզի շատ ժամանակ չկորցնենք, ուղղակի պատրաստ հող է և կախված բույսի տեսակից մենք նախապատրաստում ենք այն հողը։ Կոնկրետ մորմազգինների համար ինչ կարող ենք վերցնել, վերցնում ենք 3 մաս հող, 1 մաս հասունացած գոմաղբ կամ կենսահումուս, 1 մաս ավազ, և եթե հողը, այն 3 մաս հողը, որը ավելի շատ կավային է, կարող ենք որոշակի քանակով ավելացնել փայտի թեփ, շատ տերևների թեփ կամ ուղակի պերլիտ, շատ քիչ քանակությամբ։ Հիմա լցրել ենք այս արկղերի մեջ, տեսեք, այս անցքերով թաղարների մեջ, որպեսզի մենք հիմա կատարենք ցանքերը։
ինչի համար նպատակահարմար է ցանկը կատարել այսպես։ Ես մի դիտարկում անեմ, որը սովորաբար կատարում են ֆերմերային տնտեսությունները։ Հաճախ ուղակի հենց այնպես հողը նախապատրաստում են եւ սերմերը շաղացան, այսինքն այսպես շաղտալով ցանկ են կատարում։ Ինչն է դրա սխալներից մեկը կամ բաց թողումներից մեկը, այդ դեպքում մենք ունենում ենք նվազ սացիլներ եւ որոնց աճը եւ զարգացումը նորմալ չի կատարվում։ Նախ այստեղ մինչև հողը լցնելը մենք պետք է որոշենք տնկման ժամկետները, այսինքն երբ ենք սացիլները դաշտ տեղափոխելու։ Օրինակ, եթե խոսքը վերաբերվում է մորմազգիններին, ապա պոմիդորի դեպքում սացիլը պետք է 50-55 օրական լինի։ Հետևաբար, մենք հետ ենք գալիս, եթե ասենք արացյան հարթավայրում պետք է մայիսի 15-ին, մայիսի սկզբին կախված տարածքից պետք է կատարենք տնկումները, հետևաբար սացիլները խորհուրդ է տրվում կատարել մարտի սկզբին։ Այստեղ փոքր փոսիկներ կարող ենք անել եւ լցնել այս մի արկղի մեջ վարունգի սերմերը, իսկ մյուսի մեջ կարող ենք լցնել արդեն պոմիդորի սերմերը։ Տեսեք, վարունգի սերմերը ինքը ավելի մեծ է չափերով, քան պոմիդորինը։ Հետևաբար, այն սերմերը, որոնք ավելի մեծ են, մենք փոսիկները ավելի խոր ենք անում, ընդհուպ միջև կարելի ասենք 1 սանտիմետր եւ ավել։ Մեկական ենք լցնում այս ամենի մեջ, ինչու մեկական, որովհետև միշտ իմացեք, որ 1 բույսը մյուսի համար հարամարվում է մոլախոտ։ Երբեք չի կարելի 1 բնում հետագայում ցանել կամ տնկել, եթե սացիլով է, տնկել, եթե սերմով է, ցանել 1 կամ մի քանի սացիլ կամ սերմ։ Հետևաբար մենք, քանի որ արդեն մենք ստուգել ենք լիարժեքությունը, այդ պատճառով վստահ կարող ենք մեկական սեր ցանել։ Ես մի բան եմ ասեմ, իմիջայլոց միջև եւ ցանեմ եւ կարևոր շատ բան ներկայացնեմ։ Օրինակ, վարունգի սերմերը դուք կարող եք միջև նույնիսկ 5 տարի պահպանել, ինքը ծլունակությունը չի կորցնում, ինչու համար, որովհետեւ այն սերմերը, որոնք պարունակում են սպիտակուցներ, այսինքն չեն պարունակում եթերայուղեր կամ հոտավետ նյութեր, նրանք սերմերի պահպանումը ավելի երկար է։ Ասենք, օրինակ, լոբազգինների մոտ կամ բակլազգինների մոտ մի անգամ Անգլիայում թանգարանում հրդեհ է բռնկվել, եւ երբ որ հրշեջները եկել են, որպեսզի հանգցնեն կրակը, 130 տարեկան լոբուսերմը ծլել է։ Ինչ եմ ուզում ասեմ, եթե դուք գիտեք այս տարի վատ է կամ միգուցե հաջորդ տարի երաշտ է սպասվում, դուք կարող եք մի քանի տարվա համար ունենալ սերմերի պաշար։ Ես ասեմ, որ քանի որ սերմը նաև երկրի անվտանգության, սննդի անվտանգության հարց է, հետևաբար զարգացած երկրներում, շատ երկրներ նույնիսկ սերմերը տանում եւ ստեղծում են բանկեր, որոնք 100-200 տարով դրվում է պահպանության։ Այդ պատճառով սերմերի հետ եւ նաեւ հատկապես մեր ավանդական սերմերի հետ, որտեղ բավականին սորտեր արդեն անհայտացման եզրին են, շատ ուշադիր պիտի լինենք։ Հաջորդը դա պոմիդորն է։ Ես արդեն պոմիդորը ասացի, որ ինքը մի քիչ ավելի նոսրենք անում, շատ կարևոր է, ես մոռացա այստեղ, անպայման տափանել ցանկից հետո, ինքը տափանել, որպեսզի սերմերը շփվեն հողի հետ։ Վերջում մի անգամից կջրենք, այնուհետև ջրում ենք զգուշ, մենք արդեն գիտենք, որ սերմերը կենտրոնում է, հետևաբար կողքերից ենք ջրում, որպեսզի սերմի տեղաշարժ տեղի չունենա եւ սերմը գտնվի կենտրոնում։ Սրանից հետո ասենք մոտ կախված ջերմաշճանից 5-6 օրում արդեն վարունգի սերմերը կծլեն, մի քիչ ավելի ուշ պոմիդորի սերմերը։ Ուղղակի ես ինչ եմ ուզում բացատրեմ, ինչն է այս մշակության, այսինքն թաղարներով սածիլների աճեցման եղանակը։ Ես ընդհանրապես մի բան ցույց տամ։ Տեսեք, սովորաբար ֆերմերները, երբ որ սկսում են ցանկ կատարել, հանում են եւ այսպես ստանում են, դնում անմիջապես հողի մեջ։ Այս դեպքում տեսեք, նախ պետք է կտրվի
ծայրի արմատը, որպեսզի արմատների վրա կա ծայրապատյան, որը գնում է դեպի հողի աղքատ շերտերը, եւ այս պամիդորը դժվար նորմալ բերք տա։ Բացի այդ, բավականին մոտ 10-15 օր հետ են գնում բերքատվություն, այսինքն ինքը միջև հարմարվում է հողին, միջև արմատային համակարգ, բավականին դժվար է լինում։ Իսկ երբ որ օրինակ հաշվենք սա թաղարի, երբ որ մենք աճեցնում ենք թաղարում այսպիսի արգղերում, ապա արմատը գալիս է հասնում ներքև եւ թեքվում է։ Այդ դեպքում ամբողջ բաժակի ներսը լցվում է արմատային համակարգով։ Երբ որ սածիլները տեղափոխում ենք դաշտ, մենք անմիջապես, եթե բաժակները, թաղարները թղթից են կամ ստվարաթղթից, միանգամից բաժակով դնում ենք հողի մեջ։ Եթե ոչ, կարող ենք անել։ Այս դեպքում թղթի դեպքում դնում ենք եւ անմիջապես ինքը հարմարվում է հողի հետ։ Վնասատունները չեն գալիս, դուք գիտեք, արջուկները, այն որոնք կտրում են սացիլները, եւ դա ամենուր է, այս դեպքում չի լինում դա, վնասատունների հիվանդություններ չեն լինում, եւ դուք մոտ 10-15 օր ավելի շուտ եք բերք ստանում։ Այդ է պատճառը, որ խնդրում եմ դուք չկատարեք շաղացան։ Եթե նույնիսկ կատարել եք, շաղացան, օրինակ տեսեք այս դեպքում, եթե շաղացան, ապա անպայման խնդրում եմ, որպեսզի դուք հող լցնեք, այսինքն 3 տերևի, այ տեսեք արդեն 3 տերևի փուլն է, 3 տերևի փուլն է, հանեք սացիլը, թեկուս այսքան փոքրիկ, եւ վերատնկեք, որից հետո պահեք այնքան, որ 5 տերև առաջանա, այսինքն այդ 5 տերևի փուլում 5-6 տերևի արդեն արմատ ամբողջությամբ լցվում է, եւ տեղափոխեք դաշտ։ Դրանով դուք կունենաք բավականին վաղահաս, շուտ բերքը շուտ կհասնանա, միշտ 15 օր հետո, իսկ դուք գիտեք վաղահասությունը որքան կարևոր է շուկայում, այսինքն գները գրեթե կրկնակի բարձրեն, կունենաք առողջ բերք, եւ այդ ամենը անպայման խնդրում եմ կատարեք, որովհետև առողջ սեր, առողջ հող, առողջ բույս, եւ վերջապես առողջ հասարակություն։